Բարև ձեզ, ես ներկա Իշխանյանն եմ, որը ցավոք սրտի մինչև 1818 թվականը եղել է նախկին Թալանչյան։ Դուք Ինքնիշխան TV-ում եք եւ այսօր ես կխոսեմ Թրամփի ուղու մասին եւ իմ առաջարկները կառաջարկեմ այդ Թրամփի ուղու հարատևության համար։ Ուրեմն գիտեք, այդ Թրամփի ուղին երբ որ անցնի, մարդիկ մտնելու են ու տեսնեն, որ գրած է Welcome to Թրամփի ուղի, չէ՞։ Առաջարկում եմ, որ այդ Թրամփը բառը գրված լինի մատիտով։ Հանճարեղ գաղափար, հանճարեղ։ Եւ երբ գա նոր նախագահ, մենք կջնջենք այդ մատիտը եւ կգրենք նոր նախագահի անունը։ Եւ զուգահեռաբար ես առաջարկում եմ բուծել նոր քաղաքագետների, որոնք հենց այդ պահին, երբ Ամերիկայի այս նախագահ կգնա, ընդհանրապես նոր նախագահի անունը երբ կգրվի, մատիտով նույնպես, որովհետեւ մենք պատրաստում ենք 100 տարի ապրել էլ, չէ՞, այս հողում, ապա նրանք սկսեն ասեն, որ դա սխալ որոշում էր, իսկ մենք գիտեինք, որ պետք է գա նոր նախագահ, եւ այդ նոր նախագահը արժանի է, որ այս ուղին կոչվի իր անունով։ Եւ այդպես կստանան գարանտիաներ, ինչպես սիրում են ասել։ Շնորհակալություն մի հայտնեք, ես գիտեմ, որ ես լավ առաջարկներ եմ անում, որը կհասնի ում որ պետք է, ինչքան որ պետք է, ինչ էլ կարող եք ինձ տվեք, այսքանը։